Այսօր ես կհամտեսեմ մահապատժի ենթարկված մարդկանց վերջին ուտեսները եւ միասին կվերլուծենք բոլոր այդ սարսափելի պատմությունները, ինչը հանգեցրել է այդ մահապատիժներին։ Ներկայանում էր որպես ծաղրածու մարդասպան, այնուհետեւ սպանում էր երեխաներին։ Ամերիկայի բոլոր նահանգներում ցանկացած հանցագործ իր մահապատժից առաջ կարող էր ընտրել իր վերջին ընթրիքը։ Այսօրվա պատմություններն ուղղակի սարսափ կառաջացնեն ձեր մեջ։ Մնացեք մինչեւ վերջին ցետ, որպեսզի միասին բացահայտենք այդ մարդկանց մութ ու դաժան պատմությունները, իր որդուն կոպիտ ասած բռնել է տվել։ Եվ իհարկե զգանք այն համը, ինչը իրենք են զգացել սպանվելուց վայրկյաններ առաջ։ James Edward Smith. Այս մարդը 2000-ականների սկզբին գողության ժամանակ սպանել է մի անձի եւ դրա համար ենթարկվել է մահապատժի։ Հիմա կմտածեք, թե ինչ ա եղել իր վերջին սնունդը, իհարկե այս փաստը կապշեցնի բոլորին, եւ ո՞րն էր իր վերջին ընթրիքը։ Երևի մտածում եք, ամենահամով բանն ա ուզել էս աշխարհին, բայց իսկապես այս փաստը ձեզ կապշեցնի։ Նա իր վերջին ընթրիքի համար խնդրել է հող ամանի մեջ։ Այո, ինչքան էլ սարսափելի այս պատմությունը, բայց նա իր վերջին ընթրիքի ժամանակ խնդրել է հող։ Չգիտեմ, ես ուղղակի շոկի մեջ եմ, ոնց կարա մարդ իր վերջին ընթրիքը ուզի, որ լինի հող։ Բարեբախտաբար բանտը մերժել է Էդվարդ Սմիթի այս խնդրանքը եւ իրեն չի տվել հող, որովհետեւ բանտում իմացել են, որ նա հող ուզում է ինչ-որ վուդայական կախարդանքի համար, որ կարող է ինչ-որ կախարդանք նաներ այդ հողով եւ չի ենթարկվել մահապատժին։ Այդ փաստը իմանալով բանտում մերժել են խնդրանքը եւ Էդվարդին տվել են հողի փոխարեն 1 հատ յոգուրտ։ Այո, այսպեսին էր պատմությունը, եկեք հիմա բացենք այս յոգուրտը եւ զգանք այն ամենը, ինչը Էդվարդ Սմիթն է զգացել վայրկյաններ առաջ իր մահից։ Ինչ ահավոր չէ, որ հիմա ուտում եմ այս յոգուրտը, պատկերացնում եմ Էդվարդ Սմիթը իր մահից վայրկյաններ առաջ զգացել է այս նույն համը, ինչը հիմա ես եմ զգում։ Ցավոք սրտի չեն կարող պարզել յոգուրտի համը ինչ ա եղել, բայց հենց նոր ապրեցինք այն զգացողությունը, ինչը Էդվարդ Սմիթն է ապրել մահից վայրկյաններ առաջ։ Դե ինչ, այս պատմությունն այսպեսին է, շարժվում ենք առաջ եւ ուսումնասիրենք մեր այսօրվա հաջորդ սարսափելի պատմությունը եւ զգանք այդ սարսափելի պատմության համը, գնացինք։ Հաջորդ հանցագործը թիմը Քուինն է։ 1995 թվականին նա կազմակերպել է Օկլահոմա քաղաքի պայթեցումը, որը սպանեց 168 մարդու, որոնցից 19-ը երեխաներ էին, իսկ 680 հոգի մնացին վիրավոր։ Աշխարհում ամենամեծ տերորիստական ակցիաներից է, որը դեռևս եղել է։ Ընդհանրապես 1 վայրկյան պատկերացրեք, 168 հոգու երազանք ու նպատակ ընդհանրապես 1 վայրկյանում ուղակի վերացավ։ Որպես իր վերջին սնունդ, Թիմոթի Մաքուինը ցանկացել է 2 մեծ տարա պաղպաղակ, որի մեջ կա շոկոլադի հատիկներ եւ մի փոքր անանուխի համ։ Իհարկե ես չեմ կարող ուտել այս 2 տարա պաղպաղակը եւ զարմանում եմ, թե ոնց է Թիմոթի Մաքուինը կարողացել 2 սենց մեծ տարա պաղպաղակ ուտել։ Ռավքո կարծիքով սա լավ որոշում է մահից առաջ 2 մեծ տարա պաղպաղակ ուզելը։ Դերևս չեմ մահացել, չգիտեմ։ Օրինակ ես զարմանում եմ, մարդիկ գիտակցելով, որ հեսա սպանվելու են, հեսա մահապատժի են ենթարկվելու, ինչպես են կարում այդ ընթացքում հաց ուտել։ Ես իսկապես, եթե լիներ այդ սիտուացիայում, ես ոչ մի սնունդ չէի ուզի, ուղղակի, որովհետև այնքան իմ մտքերը խառը կլինեին, այնքան բան կմտածեի, որ ուղղակի չէի կարա այդ պայն ուտելու մասին մտածեի, բայց իհարկե չես կարող ասել այդ պայն մարդիկ ինչ են ապրել, կարողա գոնե այդ միած սնունդը այդ պայն իրենց ինչ-որ հիշողություններ ա բերել կամ ինչ-որ բան ա հիշացրել այդ համը։ Հիմա մի քիչ տարօրինակ բան կասեմ, բայց խնդրում եմ մեկնաբանությունների բաժնում գրեք, եթե դուք հայտնվեք այդ սիտուացիայում եւ ձեզ մնար ապրելու մի քանի վայրկյան, ինչ կցանկանայիք ուտել, որն է ձեր ամենասիրելի սնունդը, չգիտեմ, ուղղակի շատ մեծ հաճույքով կուտեիք։ Օրինակ ես երևի կուտեի հայկական առամատներով, հայկական համեմունքներով պատրաստված տոլմա, մամայիս կամ տատիկիս պատրաստածը, չգիտեմ, գրեք ձեր տարբերակը, ինչ կցանկանայիք ուտել դուք, եթե լինեիք այդ սիտուացիայում։ Իսկ մինչ այդ ես համտեսեմ Թիմոթի Մաքուինի ընտրած սնունդը։ Իսկապես ահավոր է, որ հիմա պատկերացնում ես, նա զգացել է այն համը, ինչը ես եմ զգալու հենց հիմա։ Գնացինք։ Երկու տարա պաղպաղակ ուտելուց հետո դու ուղակի չես լինելու։ Լավ, այդքան մի տխրի։ Իսկապես ահավոր է այս պատմությունները լսելուց հետո չտխրել, որովհետև չգիտեմ, մի ձևի ներսումդ ամեն ինչ խառնվում է իրար, չեմ կարող բացատրեմ ինչ զգացողությունա, որ լսում ես այդ պատմությունները ու միաձ էլ ուտում ես նույն սնունդը, ինչ իրանք են կերել։ Դե ինչ, հարգելիները, շարժվենք առաջ եւ ուսումնասիրենք մեր այսօրվա հաջորդ պատմությունը, գնացինք։ Մեր ցուսակում հաջորդը Ջոն Վեյն Գեյսին էր, ով ամերիկացի սերիական մարդասպան էր, ով ներկայանում էր որպես ծաղրածու մարդասպան։ Այո, նա ծաղրածուի շորերով էր ներկայանում եւ նա սպանել է ամենակիչը 30
3 տղայի։ Նա ներկայանում էր որպես բարի ծաղրացու մանկական հիվանդանոցներում, այնուհետև սպանում էր երեխաներին, ինչ ահավոր աչք կողքից հնչում։ Ջոն Վեյն Գեյսին սպանել են ընդամենը 1 թունավոր ներարկումով։ Այո, նրան արել են մի հատ թունավոր ներարկում, սրսկել են եւ այդպես ենթարկել են իրեն մահապատժի։ Այս վիդեոյից հետո չեմ ցանկանում ոչ մի գիտ մոտ ինչ որ վախեր լինեն, ինչ որ սարսափներ առաջանան, ուղղակի ցանկանում եմ կիսվել այս պատմություններով եւ եթե մի փոքր վախենում եք sense բաներից, ցանկանում եմ ասել, որ այսօրերին podcast-ը այն նման բաներ շատ չեն կատարվում եւ ահագին այդ ամենի դեմը կարողացել են առնել։ Եվ այսպես Ջոն Վեյն Գեյսին, ով ներկայանում էր ծաղրացուի կերպարանքով եւ սպանում էր շատ երեխաների, նա իր մահապատժից առաջ ցանկացել է 5 կիլոգրամ ելակ։ Ինձ թվում է ուղղակի իդեալական որոշում էր 5 կիլոգրամ ելակը եւ այժմ մենք զգալու ենք այն համը, ինչը Ջոն Վեյն Գեյսին է զգացել իր մահից վայրկյաններ առաջ։ Ինչ ահավոր է, չէ՞, որ պատկերացնում եք կարա մարդ ներկայանա որպես ծաղրացու, որպես երեխաներին ուրախացնող կերպար, բայց այդ ամեն ինչի հետևում թաքնված լինի լրիվ ուրիշ մութ պատմություն եւ այդ ծաղրացուի կերպարանքի հետեւը թաքնված լինի մարդասպան։ Իսկապես ահավոր է, չեմ ուզում ավել խոսալ, ընդհանրապես ցանկանում եմ հիմա զգալ այն համը, ինչը նա է զգացել մահապատժից առաջ։ Առողջ։ Լավ փորձես։ Ուզում ես դու ես զգաս այդ համը, ինչը ինքնա զգացել։ Համը վա։ Ես չի համով չի։ Ես եկել եմ կոնտրոլ երևին։ Ինձ թվում է ելակը լավ ինչ է սանում։ Լավ մի արա խոսում եմ։ Լավ մի արա։ Լավ։ Այո։ Ինչ երևում, մի քիչ եմ, մի քիչ ազուտ երևում։ Դերևս միակ բանն է, որ շատ հավեսով եմ ուտում։ Լավո։ Չեմ անում, չի լուրջ երևում։ Լավ լուրջ թող խոսամ էլի։ Ա չի երևում, լուրջ երևում։ Չափի մեջ վա, հերիքա։ Մենք կադր բացինի, ոնց որ գլխար կլինի։ Բրաֆո, քինի կացելա։ Դե ինչ հարգելիները, շարժվում ենք առաջ եւ ուսումնասիրենք մեր այսօրվա հաջորդ դաժան եւ սարսափելի պատմությունը։ Հաջորդ հանցագործը երևի չէր պլանավորում սպանել ոչ ոքի, բայց դե այդպես ստացվեց։ Դեյվիդ Լիոն Վուդս։ Այս մարդը հերոսացուից գողանալուց բռնվել է եւ սպանել է այն մարդուն, ով բացահայտել է իրեն։ Պատահած դեպքի հենց հաջորդ օրը Վուդսը զանգել է ոստիկանություն եւ ասել է, որ գտել է մարմին։ Բայց հարցակնության ժամանակ հենց դատի օրը իրիսկ մայրը բացահայտել է, որ իր որդին է մարդասպանը։ Պատկերացնու մայրը իր որդուն կոպիտ ասած բռնել է տվել։ Նա 22 տարի մնաց բանտում, որից հետո դատարանը որոշեց, որ Վուդսին պետք է ենթարկի մահապատժի եւ կրկին ընդհանրապես 1 ներարկումով խլի Վուդսի կյանքը։ Այո, ընդհանրապես 1 թունավոր ներարկում եւ 22 տարի բանտում նստելուց հետո Վուդսը ենթարկվեց մահապատժի։ Մահապատժից առաջ Վուդսը ցանկացել է 1 կտոր պիցա եւ ահա այսպիսի ծննդյան տորտ։ Իսկապես շատ ցավալի պատմություն է այս երկու սնունդի մեջ, քանի որ Վուդսի ծննդյան օրը իր մահապատժի օրվանից մի քանի օր հետո էր։ Այդիս պատճառով նա ցանկացել է հենց իր մահապատժի օրը նշել իր ծնունդը եւ հենց իր մահապատժի օրը ցանկացել է ծննդյան տորտ եւ պիցայի կտոր։ Իր վերջին խոսակցության ժամանակ նա ասել է, որ ներողություն է խնդրում սպանվածի ընտանիքից եւ իսկապես զղջում է կատարվածի համար։ Դե դա բնական է, որ մարդը կզղջա իր արածի համար գոնե 22 տարի հետո։ Իսկ այժմ եկեք զգանք այն համը, ինչը Վուդսն է զգացել մահապատժից վայրկյաններ առաջ։ Ուղակի չեք պատկերացնի, թե ինչ հենց նորից այդ կատարվեց, որ մի քանի անգամ կծեցի այս պիցան, իմ աչքերի առջև անցավ այդ մահապատիժը եւ ուղակի մի պահ զգացի, թե ինչ ա զգացել այդ մարդը մահապատիժից առաջ, ահաբորա։ Որի՞ն համովա։ Այժմ համտեսենք ծննդյան տորթը։ Ոնց չեմ սիրում սենս տորթեր, չեք պատկերացնի։ Այդքան էլ ճիշտ։ Դե ինչ, այս պատմությունն էլ այսպեսին էր։ Շարժվում ենք առաջ եւ ուսումնասիրենք մեր այսօրվա հաջորդ դաժան պատմությունը։ Գնացինք։ Վիկտոր Հերի Ֆիգեր։ Այս մարդը շատ տարօրինակ կերպով հյուրանոցի համար է վարձում Այովա նահանգում եւ սկսում է ինտերնետում փնտրել տարբեր բժիշկների։ Մի բժիշկ Էդուարդ Ածել անունով պատասխանում է նրա զանգը եւ Վիկտորը խափում է այդ բժիշկին եւ ասում, որ իր կողքին կա մի կին, որը շատ վատ է իրեն զգում, ասում է հյուրանոցի հասցեն համարը եւ հենց բժիշկը մուտք է գործում այ հյուրանոցի համար։ Վիկտորը կրակում է այդ բժիշկին եւ տեղում սպանում։ Ապա նրա մարմինը տանում եւ գցում է եգիպտացորիների դաշտում։ Ոստիկանությունը հենց հաջորդ օրը բացահայտում է այդ դեպքը, քանի որ Վիկտորը փորձում էր վաճառել բժիշկի ավտոմեքենան։ Եվ 28 տարեկանում Վիկտորին մահապատժի են ենթարկում, բարձրացնում են կախաղան, ախում են Վիկտորին եւ այդպես նրան ենթարկում են մահապատժի։ Այժմ եկավ պատմության ամենահետաքրքիր հատվածը։ Երևի մտածում եք, թե ինչ է նա ցանկացել իր վերջին ընթրիքի ժամանակ։ Իսկապես շատ տարօրինակ բան է ցանկացել Վիկտորը։ Ուրեմն ուշադրություն, Վիկտորը իր մահապատժից առաջ ցանկացավ ընդամենը 1 զեյթուն, հայերեն ասված ձիթապտուղ։ Վիկտորը ցանկացավ, որ այդ ձիթապտուղը պարտադիր լինի կորիզով, որպեսզի նրա մարմինը թաղելուց հետո գերեզմանի վրա աճի զեյթունի ծառ եւ այդ ծառը բերի խաղաղություն, ինչ որ այսպիսի միտքն է արտահայտեց։ Դե ինչ եկեք միասին համտեսենք այս ձիթապտուղը եւ զգանք այն համը, ինչը Վիկտորն է զգացել իր մահապատժից վայրկյաններ առաջ։ Գնացինք։
բայց ինչ կարքի ահավորա, որ մահանալուց հետո առաջ զեյթուն ես ուտում։ Որը բայց դուրջ ահավորա։ Նոր մահացար դրա համար հասկացար։ Նոր փորձից գամ ինչ են ապրում մարդիկ մահանալուց առաջ ու իսկապես ահավորա զեյթուն ուտելը մահանալուց առաջ։ Չգիտեմ, գոնե մի քիչ ավելի հաճելի բան ուտես, այլ ոչ թե մի հատ զեյթուն ու առավել եւս նման միտ կարտայտես, որ գերեզմանից վրա զեյթունի ծառը աճելու եւ այդ ծառը բերի խաղաղություն։ Ահավորա ինչ խոսք։ Դե ինչ անցնում ենք մեր այսօրվա հաջորդ պատմությանը, գնացինք։ Ինչ անցնենք առաջ, միած շատ կարեւոր բան եմ ցանկանում նշել։ Ինձ դիտողների ուղիղ 60%-ը նայումա վիդեոներս առանց բաժանորդագրվելու նշանը սեղմելուն, ալիքին բաժանորդագրվելը ամբողջովին անվճար է։ Սեղմեք նշանի վրա, որպեսի այլևս էլ բաց չթողնեք հետագա ավելի հետաքրքիր վիդեոները, նաև մինչև տարվա վերջ սենց մի հատ նպատակ եմ ես դրել, որ պետք է հասնեմ 450,000 բաժանորդի, մեզ մնացել է 100,000 բաժանորդ, որպեսի հասնենք 450,000-ի, և ինձ թվում է մեկ տարում դա շատ հեշտ կլինի մեզ համար, բայց ինձ պետք է հենց քո աջակցությունը, փոքրացրա վիդեոն և հենց հիմա սեղմիր այդ նշանի վրա և նոր արի վիդեոն շարունակելու։ Չարլզ Թակվեդերը պատանի էր, ով 1957 և 1958 թվականներին երկու տարբեր քաղաքներում մարդասպանություն է գործել և արդյունքում սպանել է 10 մարդու։ Իր կողքին էր նաև իր 14 տարեկան պատանի ընկերուհին։ Պատկերացնու եք դա ինչ տարիք է, ընդամենը 14 տարեկան։ Ընկերուհի անունն էր Քերիլ Էն Ֆյուգետ։ Եվ ամենազարմանալին այն է, որ այդ 10 զոհերի մեջ գտնվում էին այդ 14 տարեկան աղջկա ծնողները։ Ուղղակի սարսափելի պատմություն է։ Նրան մահապատժի ենթարկեցին 1959 թվականին էլեկտրական աթոռի վրա նստեցնելով։ Որպես վերջին ընտրիկ իրեն առաջարկեցին շատ համեղ սթեյքի կտոր, բայց նա հրաժարվեց և փոխարենը ուզեց այսպիսի տարբեր երշիկներ։ Իսկապես ինձ համար տհաճ է երշիկը առանց հացի, ես զարմանում եմ ոնց կարելի է ընդհանրապես սա առանց հացի ուտել, բայց այժմ պետք է սա միասին համտեսենք և միասին զգանք, թե ինչ է զգացել Չարլզը իր մահից վայրկյաններ առաջ։ Գնացինք, տեսնում ենք այս երշիկը։ Բարի ախորժակ, ինչ ասեմ։ Ոչ մերներ, քան այդ երշիկը առանց հաց ուտեր։ Ահա։ Արոզում հետ տամ, ես ինչ ա։ Այ։ Ոնց կարող մարդ հրաժարվի մսի կտորից ու ուզի երշիկ առանց հաց։ Վայ, լորդ ահավորա։ Ես ինչ կարքի ահավոր զգացում ա, դուք չեք կարող պատկերացնեք ուղակի։ Ավելի լավ մահապատժի ենթարկեն, քան այսինքն առանց հաց երշիկ ուտես։ Ռաֆուն ճիշտ է ասում։ Մյուս երշիկներն եմ առաջարկում, ընդհանրապես գոնե մի հատ կծենք, որ լրիվ մտնեմ Չարլզի դրության մեջ ու զգամ, թե ինչ ա ինքը զգացել։ Գնացինք։ Ահա, ինչ ես գցել։ Կներեք։ Հեսա հետ կտամ, երթվում հետ կտամ։ Ոնց կարա մարդ մահապատժից առաջ ուտի առանց հաց երշիկ։ Ինձ թվում է այսօրվա մեր համտեսած ամենազզվելի բանն է։ Դե ինչ հարգելիները, շարժվում ենք առաջ եւ ուսումնասիրենք մեր այսօրվա վերջին պատմությունը։ Գնացինք։ Վերջինը մեր այսօրվա ցուցակում Վիլյամ Բոնենն է, ով հայտնի է որպես մայրուղիների մարդասպան։ Նա տարբեր տարիքի տղաների գողանում էր, տանում էր իր մեքենայի մեջ, խեղդում էր նրանց իրենց իսկ վերնաշապիկներով։ Պատկերացնում եք ինչ ահավոր է։ Նրան մահապատժի ենթարկեցին կրկին մահաբեր ներարկումներով։ Ուրեմն ուշադրություն, իր վերջին ընտրիկին նա ուզեց, պատրաստ եք սրան, չգիտեմ, նա ուզեց 18 բանկա կոլա։ Պատկերացնում եք, մի հատ խնդրում եմ ստեղ նայեք, 18 հատ կոլա։ Ես զարմանում եմ, ոնց է նա կարողացել այսքան կոկա-կոլան տեղավորի իր ստամոքսի մեջ։ Ես իսկապես ապշած եմ, բացի 18 կոլայից նա ցանկացավ 1 կտոր պիցա և որպես դեսերտ շոկոլադե պաղպաղակ։ Ահա այսպիսին էր Վիլյամ Բոնենի ընտրությունը։ Պիցան ու պաղպաղակը խելքին մոտ էր, բայց այդ 18 կոկակոլա ցանկանալու իմաստը ես իսկապես չհասկացա, ես չհասկացա այս պատմության հետևում ինչ ա գտնվում, որ նա 18 բանկա կոլա է ուզել, ես իսկապես չգիտեմ, երևի որ այդքան խմում ես, այդքան դժվար չի լինում մահապատիժը։ Ճիշտ է, 18 բանկա կոլա ես չեմ կարող խմել, բայց ստեղ դրել եմ ես ամենը, որպեսզի տեսնեք, թե ինչպիսին ա եղել պատկերը Վիլյամ Բոնենի արչև իր մահից վայրկյաններ առաջ։ Այժմ վերցնում ենք մեր պիցան, իսկապես արդեն շատ ուշտ եմ, չեմ կարող ուտեմ, բայց ընդամենը մի հատ կկծեմ, որպեսզի զգամ այդ ամենը։ Գնացինք։ Վերցնում ենք կոլան։ Ես քեզ մի հատ բանկայի կեսը չկարացա խմեմ, իսկ նա 18 հատ կոկակոլա է խմել։ Իսկապես ահավոր զարմանալի է։ Եվ վերջում եկեք ուտենք այս շոկոլադե պաղպաղակը, որը Էլի նախընտրել էր մահապատժից առաջ։
Դե ինչ հարգելիներս, այսքանն էր մեր այսօրվա պատմությունները։ Հուսով եմ, որ այս վիդեոն վայելել եք սկզբից մինչև վերջ, եւ եթե ցանկանում եք այս վիդեոյի երկրորդ մասը, ապա այս վիդեոյի տակ հավաքում եք 20,000 լայք եւ մեկնաբանությունների բաժնում ձեր կողմից դնում եք պլյուս, որպեսզի ես տեսնեմ, որ դուք մինչև այստեղ նայել եք վիդեոն եւ ցանկանում եք, որպեսզի դուրս գա այս վիդեոյի երկրորդ մասը։ Ինձ թվում է բոլորից շատ է հետաքրքրել այս վիդեոն եւ հաստատ կցանկանաք այս վիդեոյի երկրորդ մասը, այնպես որ դրեք ձեր լայքերը, հավաքում ենք 20,000 լայք երկրորդ մասի համար։ Բաժանորդագրվեք Instagram-ից, քանի որ այնտեղ դուք կարող եք տեսնել, թե ինչա ձեզ սպասում YouTube-ում, քանի որ այնտեղ մի քանի օր առաջ կարող եք տեսնել, թե ինչա ձեզ սպասվելու YouTube-յան ալիքում։ Դե ինչ հարգելիներս, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։